Շնորհակալություն, ես կլինեմ շատ կարճ։ Կառավարության նիստի ժամանակ, երբ որ քննարկում էր այս հարցը Սևանալի ճիշտ ջրառ իրականացնելու, տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը, պատասխանելով հարցին, թե կարող է 245 միլիոն խորանարդ մետրն է պակաս լինի պահանջվածից, պատասխանել է. Մի բան էլ ավել է գրվել, քան անհրաժեշտ է, իրականում ավելի քիչ է օգտագործվելու։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչու է շատ գրվել և իրական մեր պահանջարկի վերջում ինչքան է Սևանալի ճիշտ ջրի անհրաժեշտությունը։ Եվ ուզում եմ հիշեցնել Նիկոլ Փաշինյանի խոսքերը. «Դադարեք Սևանալի ճին վերաբերվել որպես ջրի տարա»։ Շնորհակալություն Տիգին Թոմասյան, ձեր առաջի հարցին, թե պարոն Սանոսյանը ասել է, որ մենք ավելի քիչ, այո, այս վերջի ժամանակահատվածում որոշակի տեղումներ եղավ, այդ տեղումների արդյունքում կարող ենք ունենալ որոշակի պակաս, այսինքն ջուր կվերցնենք, իսկ ինչը վերաբերում է, որ շարունակենք Սևանին վերաբերվել որպես տարա, Սևանին ասեմ ձեզ, մենք որպես վերաբերվում ենք, այսինքն Սևանը միշտ եղել է բոլոր կառավարությունների ժամանակ հնարավորություն են ունեցել գյուղատնտեսության համար հավելյալ ջրառ իրականացնել, այնպիսի բարձր թվերով, այսինքն նույն 2008-ից մինչև, եթե չեմ սխալվում, 14 թվականներին 303 միլիոն մետր խորանարդով է ջրառ իրականացվել Սևանից, 317 միլիոն մետր խորանարդով է ջրառ իրականացվել Սևանից, այսինքն գյուղատնտեսության համար քանի դեռ չենք ստեղծել այն այլընտրանքային աղբյուրները, որոնցով կարողանալու ենք այդ դեֆիցիտը լրացնել, մենք միանշանակ դիմելու ենք Սևանին, բայց ես ձեզ մեկ բան ասեմ, որ այս ջրամբարաշինության ծրագիրը, որը որ առաջարկել է կառավարությունը և մենք իրականացնելու ենք, դա լինելու է աննախադեպ ծրագիր, սա լինելու է գյուղատնտեսության փրկության ծրագիր, և այս ծրագիրը իրականացնելու արդյունքում իրոք մենք մոռանալու ենք Սևանից ողորմման նպատակով ջրառ իրականացնելը։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Թագուի Թովմասյան։ Շնորհակալություն, ես ուզում եմ հիշեցնել, որ ջրամբարաշինության մասին մի քանի տարի է խոսվում է, դեռ ցանկը, մի քանի տարի ամբիոնից տարբեր պաշտոնյաներ հայտարել են, որ ցանկը կազմում ենք, ու չգիտեմ քանի տարի պետք կլինի, որ այդ ցանկը ամբողջանա ու անցնենք գործի, սա ուղղակի ռեպլիկի կարգով, և օգտվելով առիթից, ես ուզում եմ հետաքրքրվել նաև զանգվածային թունավորումների մասին, քան որ դուք ջրային կոմիտեի ղեկավարն եք, և տևական ժամանակ մենք ահազանգեր ենք ստամ Գորիսում, վերջերս Ալմավիրում, մարդիկ ջրից թունավորվում են, ուզում եմ իմանալ, ինչ հաճախականությամբ է նմուշառում իրականացվում, ստուգվում է արդյոք, ինչու է թունավորվում հասարակությունը և ջուրը ինչ պրոբլեմ ունի ու ինչ է արվում այդ խնդիրը լուծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեր վերջին հարցին անդրադառնամ, Տիկին Թոմասյան, ուրեմն վերջի թունավորումները եղել էին ոչ թե մեր այն համակարգերի ծնվող բաժանորդները, այլ ես ևս տեղեկացա դրա մասին, որ ինչ-որ տարաներով, ցիստերների միջոցով ջուր են մատակարարում, վաճառում, ճիշտ ասած դա մեր բանի հսկողության տակ չի, մենք չենք կարող իմանալ, բայց ասեմ ձեզ, Վիոլա ջուր ընկերությունը և նաև առողջապահության նախարարության ՊՕԱԿ-ը, եթե չեմ սխալվում, շաբաթական ամենաքիչը, շաբաթական նմուշառում են իրականացնում, իսկ Վիոլա ջուր ընկերությունը ամենօրյա ռեժիմով նմուշառում է իրականացնում բոլոր ջրախկյուրներում։ Մյուս հարցը, ջրամբարների հետ կապված, Տիկին Թովմասյան, ոչ թե մենք հիմա ցանկն ենք ճշգրտում, այլ ցանկը վաղուց արդեն մենք հաստատել ենք, մենք հիմա կոնկրետ այդ հարցը, մենք երկու ջրամբարի արդեն նախագծանախահաշվային փաստաթղթերի ձեռքբերման մրցույթ ենք իրականացրել, և մենք այդ ջրամբարները արդեն սկսում ենք բանալել, առաջիկայում Կապսի ջրամբարի շինարարությունը կսկսվի, կավարտվի Վեդու ջրամբարի շինարարությունը, այսինքն դրանք զուտ խոսքեր չեն։